Բարև ցեզ ընկերներ, ուրախ եմ ողջունել ձեզ այս ZN TV-ի եթերում։ Ես Life Coach Jaredy Karapetյանն եմ եւ իմ առաքելությունն է օգնել ձեզ ամնորի ափոքրիկ քայլերով իրագործել ձեր մեծ երազանքները։ Այսօր ցանկանում եմ խոսել մարտկային հարաբերությունների մասին, մասնավորապես սիրային հարաբերությունների մասին։ Չէ՞ որ մարտկային հարաբերությունները մեծ asset են մեր կյանքի בורակի վրա։ Անկախ նրանից որքան հայտնի հարուստ կամ հաջողակ եք դուք, դուք երբեք չեք կարող ապրել լիարժեք ու ներդաշնականքով, եթե ճունեք ներդաշնակ ու որակյալ լիարժեք ու երջանիկ հարաբերություններ ձեր կյանքում։ Պետք է ուտես, որ մեզանում կան բազմապիսի ծույլ ընկալումներ ու սահմանափակող համոզմունքներ, որոնք թույլ չեն տալիս մարդկանց ստեղծել այդ որակյալ ներդաշնակ ու երջանիկ հարաբերությունները, ըստիալ դեպքում սիրային հարաբերությունները։ Աղա թե ինչու այսօրվա թողարկման ցանկանում եմ ներկայացնել այդ ճահանապակող համոզմուկներից մեկը եւ նույս թողարկման ներկայացնեմ դրանցից մյուսը։ Կարծում եմ, երբևէ լսած կլինեք կամուցայինքները տեք ասել հետեւյալ արտահայտությունը։ Երբեմն վերջապես հանդիպելու իմ երկրորդ քեսին։ Այս արտահայտությունը այնքան տարածված է մեզանում, որ մենք հաճախ չենք փորձ անում մի փահ հետ կանգնել եւ վերլուծել այս արտահայտությունը։ Այսինքն այն որ մենք պետք է հանդիպենք մեր երկրորդ քեսին, ապա իսկ ենթադրում է, որ են որ գուցե մենք կսատեն կամ գուցե մենք ինչ որ տեղ անլի արժեք ենք եւ միայն երկրորդ քեսը կարող է գալ եւ դարձնել մեզ լիարժեք։ Իհարկե այս գաղափարը իմ խորին համոզմամբ հիմնովին սխալ է, սուտ է եւ այդ, այս այս գաղափարը ողակի պետք է արմատախիլ անել մեր մտածողությունից։ Անկերեն շատ կարեւոր է հասկանալ մի կարեւորագույն բան։ Մարտկային ՀԱԿ-ը ԻԲՆԵ, ԻԲՆԵ լիարժեք է։, իբն է լիար այն պահից երբ մարդկային եա կա լույս աշխար եկալիս, ոչ միայն ոը պահը երբ նա լքում է այս, այս աշխարը, նա շարունակում է մնալ եւ լինել նույնքան լի արժեք։ Բայց արի ու տես, որ շատ տարբեր իրադարձությունների հատկապես ցավոտ իրադարձությունների արցունքում, որոնք աստեուցյան լինում են ցանկացած մարդու կյանքում, մարդկանց մո ձևավորվում է այն գաղափար, այն համոզմունքը, որ Իրենց հետ ինչ որ մի բան այն չէ, որ իրենք սիրո արժանի չեն, որ անկախ նրանից նրանք դրամասին գիտակցաբար են մտածում թե անգիտակցաբար։ Այնուամենայնիվ դա իրենց կյանքի վրա մեծապես ազդեցություն ունի։ Նրանք սկսում են մտածել, որ իրենք դատարկ են, անլիարժեք են, որ ինչ որ մեկը պետք է գա եւ ինչ որ տեղ լցնի այդ դատարկությունը իրենց մեջ որ այն պահից հետո երբ իրենք հանդիպեն իրենց երկրորդ քեսին իրենց կյանքը միանգամայն երանությամբ կլցվի եւ իրենց բոլոր խնդիրները կվերանան այսինքն եթե այս պահին նրանք ունեն ցածր ինքնագնահատական, ապա իրենց այդ երկրորդ քեսին հանդիպելուց հետո նրանց ինքնամ գնահատականը միանգամից կբարձրանա։ Եթե իրենք իրենց չեն սիրում, ապա երկրորդ քեսը կգա եւ կսիրի իրենց ինչից հետո իրենք եւս կսովորեն իրենց սիրել։ Եվ նման այլ համոզմունքներ, որոնք մարտիկ ձևավորում են եւ ասպէս շատ գեղեցիկ ձևով պահում են իրենց մեջ եւ սրտատտրոփ սпасում են այդ երկրորդ քեսի հայտնվելում եւ իմ ամենաանկեղծ եւ խորին ցանկությունն է ձեզ ընկերներ որ դուք այս տեսանում թե դիտելուց հետո անպայման խորհեք այս արտահայտության շուրջ եւ սկսեք մտածել այս մասին որ դու իսկապես լիարժեք եք եւ անկախ նրանից, ունկերներ որքան դժվարությունների կամ խնդիրների եք հանդիպել կամ որքան հիասթափությունների եք հանդիպել ձեր կյանքում, ձեր լիարժեքությունը ոչ մի տեղ չի կորչել, այն շարունակում է մնալ ձեր մեջ, այն շարունակում է ապրել ձեզանում, բայց որpիսի դուք կարողանաք զգալ այդ լիարժեքությունը ձեր մեջ, դուք պետք է նախ եւ առաջ ըմ նաեւ ինքները ձեր ներս, այսինքն դուք բացահայտեք այդ լարժակությունը ձեր ներսում, բայց արի ու տես որ շատ մարդիկ, ովքեր առաջնորդվում են այս գաղափարով, որ իրենք պետք է գտնեն իրենց երկրորդ կեսին, այնքան մեծ դատարկություն է զգում իր, իրենց մեջ, եւ դուք կարող ենք ասել, որ դա իրենք զգում են այն դատարկությունը, բայց այդ դատարկությունը արհեստական են, որտեղ նույնիսկ ասում, իրենց մեջ չկա այդ դատարկությունը, իրենք լիարժեք են, ինչպես ցանկացած, այլ ցանկացած մարտկանցն էակ։ Եվ այն մարդիկ, ովքեր զգում են այդ դատարկությունը իրենց մեջ, շարունակաբար տարբեր մարտկանցի հետ մտնում են հարաբերությունների մեջ։ Այսինքն, նրանք փորձում են տարբեր մարտկանցի հետ սիրային հարաբերություններ ունենալ մեկի հետ չի ստացվում, անցնում են հաջորդին, մյուսի հետ չի ստացվում, անցնում են մյուսին։ Ինչու, քանի որ այդ մարդկանց համար անսա անչափ անտանելի է լինել միայնակ։ Այն պահին, երբ որ ա, այդ մարդը, ով որ ներքին դատարկությունը ես կու մնում է միայնակ, նրա այդ ներքին դատարկությունը շատ ավելի ա, մեծ մասշտաբներով է արտացոլվում նրա կյանքում, ահա թե ինչու Ամ ներքին դատարկություն զգացողությամբ արդ է շարունակապար ցկտում է մի հարաբերությունից ցածկել մյուս հարաբերության մեջ առանց վերլուծելու նախորդ հարաբերությունը փորձելու հասկանալ ինչ սխալներ է արել ինչպես կարող է ար, այդ սխալներից կրկնել հաջորդ հարաբերության մեջ նա համար կարևոր է ճանլնել մենակ չառրելեսվել սեփական դատարկտյանը հա այդ արհեստական դատարկությանույց ամասում Եվ շատ կարևոր է հասկանալ ընկերներ, որ այն, իր, որ այդ մարդիկ ստանում են սիրային հարաբերություններից, դա ծեր չէ։ Դա պարզապես ողբացություն է, որ այդ մարդիկ ունեն ա, այլ մարդկանցից եւ դա նույնն է, ինչպես պատկյացեք ողբացած երեխա եւ իրոք այդ մարդկանց մեջ ապրում է այդ սիրո պակաս ունեցող ողբացած երեխան։ Օվոշառնակաբար նայում է այլ մարդկանց այն հույսով, որ այդ մարդիկ գալու են եւ տալու են իրենց այն ծերը, այն օ, բոլոր դրական լավ զգացողությունները, որոնք նրանք ժամանակին չեն ստացել սեփական ծնողներից։ Եվ ես այս դիտարկումը անում եմ այն պատճառով, որ մենք հասկանանք ինկերներ, որ մեր հասուն տարիքի հարաբերությունները մեծամասամբ արտացոլում են մեր ողමණկության տարիքուն ունեցած հարաբերությունները։ Եվ շատ մարդիկ, ովքեր հասուն տարիքում ունեն այս կահվածուցյուն սիրային հարաբերություններից, ովքեր իրենց լիարժեք չեն զգում երկուստ, այդ մարդիկ ժամանակին, հատկապես փոքր տարիքում, իրենց ծնողներից կամ հիմնական այլ խնամակալներից չեն ստացել այն, այն պայմանական, անպայմանական սերը, որի կարիք ունեցել են ահա թե ինչու նրանց մեջ զೇವավորվել է այդ արհեստական դատարկությունը, որոնք նրանք հիմա փորձում են արդեն լծնել սիրային հարաբերությունների միջո, միջոցով։ Եվ այստեղ շատ կարևոր մեկ այլ դիտարկում եմ ուսմանալ ընկերներ։ Եթե դուք երկու զգում եք, ձեզ ան<li>արժեք դատարկ, անարժան, գուցե դուք գիտակցաբար այդպես չեք մտածում, որ դուք անարժան եք, բայց ենթագիտակցաբար հաստատ այդպես մտածում եք։ Եթե ունեցել եք նախքին փորձառությունը ինչի մասին ասացի, վաղամանկության տարիներին, ապա ես ձեզ 100%-ով կարող եմ, եմ երաշխավորել, որ դուք կանկում հակված եք հանդիպել այնպիսի մարդկանց, այնպիսի звуկ ընկերների, ովքեր գալու են եւ վերահաստատելու են այն գաղափարը, որ դուք ան<li>արժեք եք, որ Ձեր մեջ կա դատարկություն, որ ինչ որ այլ մտից պետք է լցնեն, որ ձեր ինքնագնահատականը պայմանավորված է այլ մարդկանց ինքնագնահատա այլ մարդկանց վերաբերմունքով ձեր նկատմամբ որ ձեր ներքին երջանկությունը էլի կախված է այլ մարդկանցից այսինքն ունենալով այդ անլիարժեկության զգացումը 앵կերներ դուք նույնիսկ ամասում ձեր կյանքը գերելու կյանք այլ մարդկանց ձեր կյանքը զսկելու այլ մարդկանց ովքեր գալու եւ վերահաստատելու են ձեր սեփական անլիարժեկությունը Ահա թե ինչ ուղերներ։ Եթե դուք ցանկանում եք ձեր կյանքում զբավորել լիարժեք եւ առողջ հարաբերություններ, դուք պարտադիր պետք է գտնեք լիարժեքությունը, այդ առողջ ինքնագնահատականը, երջանկությունը նախ եւ առաջ ձեր մեջ։ Հայացք դնելով ձեր ներաշխարհ եւ հասկանալով եւ ճանաչելով ինքներդ ձեզ, նույնիսկ նշուն ձեր վաղ մանկության տարիների փորձառությունները, որոնք միանգամայն անկեղծ կարող եմ հասկանալ, բավական ցավոտ էին ինչի արդյունքում դուք այսօր այնտեղ եք որտեղ կակ, բայց կարող եմ վստահեցնել, որ եթե դուք ընկերներ անեք այն անարժեշտ խայլերը, ինքները ձեր մեջ ձեր լիարժեքությունը գտնելու, ինքները ձեզ սիրելու, ապա ժամանակի ընթացքում 100%-ով Դուք սկսելու եք ձեր կյանքը ցկել այնպես մի մարդկանց, ովքեր նույնքան լիարժեք են, նույնքան սիրում են իրենք իրենց եւ պատրաստ են ձեզ հետ միասին ունենալ առողջ եւ ներդաշնակ հարաբերություններ։ Եվ դրա համար ընկերներ, որբիսի դուք այս պրոցեսը ապրեք ձեր կյանքում, շատ կարեւոր է, որ դուք որոշ ժամանակով հստակ որոշեք ձեզ համար, որ դուք որևիցե մեկի հետ ամ չեք մտնելու սիրային հարաբերության մեջ։ Այսինքն դուք դու, որոշ ձեզ համար հստակ որոշելու եք, որ դուք նվիրում եք ձեր այս փոցեջ գիտեմ, առաջիկա մի քանի ամիսը ինքներդ ձեզ եւ ինքներդ ձեզ սիրելու այդ պրոցեսին։ Եվ ես հասկանում եմ, որ դա իսկապես շատ դժվար է լինելու ձեզ համար, որովհետեւ դա նույնն է, ինչ որ քաղցած մարդուն առանց այդել քաղցած մարդուն ᱟսել մի քերային հացը որ քո արժև է դրված։ Իհարկե դա շատ դժվար է, որովհետև դուք, այսպես ասած, ունեք այն համոզմունքը, որ դուք չեք կարող ապրել, ձեր կյանքը չեք կարող լինել երջանիկ, չեք կարող դեզ լիարժեք սկան միայնակ առանց այլ մարդկան, եւ ես դես հիմա ասում եմ, մի կողմից ողնում այն մարդկանց եւ կենտրոնանում ենք ձեզ վրա, բնական է դա լինելու շատ դժվար։ Բայց վստահեցնում եմ, որ այդ դժվարությունը կոգնի ձեզ փերապփոխել թե ձեր ձե ներաշխարը, թե ձեր ձե կյանքի ամբողջությամբ։ Եվ ինքները ձեզ սիրելու համար շատ տարբեր քայլեր կարող եք անել։ Ինքները ձեր լիարժեքությունը գտնելու համար կարող եք դրա մասին գրքեր կարդալ, ինտերնետում խորություններ փնտրել, Kaizen TV-ում իևս մենք ունենք տեսանյութ, ինչպես սիրել ինքդ քեզ, մի քանի օգտակար խորություններով, անպայման անպայմ դիտեք այդ տեսանյութը իևս Եվ արեք ամեն հնարավոր բան ինքներդ ձեզ ճանաչելու, ինքներդ ձեզ սիրելու, ինքներդ ձեր լիարժեքությունը զգալու, ինքներդ ձեր երջանկությունը ձեր մեջ գտնելու համար։ կ Ու ես վստահեցնում եմ ունկերներ, որ դրանից հետո, երբ որ դուք գտնեք այդ երջանկությունը ձեր մեջ, վստահաբար դուք կգտնեք այլ ավելի մեծ երջանկություն ձեր սիրային հարաբերությունների մեջ, բայց Այդ երկառγκությունը ձեր մեջ գտնելը ապարտadır է առանց դրա դուք չեք կարող առողջ ու ներդաշնակ հարաբերություններ կառուցել որպես ամփոփում ներկայացնեմ հետեւյալ անալոգիան Պատկերացրեք դուք ունեք բաժակ այդ բաժակը պետք է նախ եւ առաջ լինի լի ջրով դա ձեր ներքին պավարառվածությունն է, լիարժեքությունն է, երջանկությունն է։ Իսկ այն մարդը, ով կգա եւ կդառնա ձեր ոգու կընկերը կյանքում, որին շատ այլ մարդիկ անվանում են երկրորդ կես, բայց դա իրականում ձեր երկրորդ կեսը չէ, որովհետեւ դուք արդեն իսկ լիարժեք եք, այդ մարդը կգա եւ այդ ջրի մեջ կավելացնի իր ը հյուրահատուկ համեմունքը որից այդ ջուրը հաստատ շատ ավելի համեղ ու շատ ավելի լավը կդառնա բայց շատ կարևոր է հիշել որ այդ բաշակում պետք է նախ եւ առաջ լինի ջուրը որը արդեն դուք վստահաբար գտնելու եք ձեր մեջ այն պրոցեսի շնորհի որի մասին ես խոսեցի հույսուն եմ անկերներ որ կարողացած ես տեղ հացնել ու ներկայացնել այն մտքերը, որոնք ունեի ու անպայման ցանկանում եայի իսպել դրանցով ձեզ հետ։ Եթե ունեք սեփական փորձառությունը այս թեմայով վերաբերյալ, անպայման իսպեք։ Ինչ հետ եւ խոսք եմ տալիս, որ հաջորդ թողարկմանը կանդրադառնամ մեկ այլ ծայրահեղության Սիրային հարաբերությունների հետ կապված, որոնք ելի շատ տարածված են մեզանում, հատկապես ներքա ժամանակաշրջանում եւ հատկապես կանանց շορջանում, այնպես որ սպասեք այդ թողարկմանը եւս։ Շնորհակալ եմ շատ ընկերներ այսօրվա թողարկման հետեւելու համար։ Ցկտեք կատարելության եւ միշտ իշեք, որ աշխարը հենց ձեր կարիքն է հանդիպենք։